Ռուսաստանի հատկացրած 200 միլիոն դոլար վարկով Հայաստանը այդ երկրից ձեռք է բերելու նաև հեռահար սպառազինություն։ Գումարով ձեռք է բերվելու նորագույն տեխնիկա, սպառազինություն եւ արտագողական եւ պաշտպանական բնույթի, ինչպես նաեւ ինչ-որ սարքավորումներ, ընդհանրապես բանակի վերազինման լայնածավալ ծրագրի շրջանակներում այս ամենը։ Հայաստանի խորհրդարանի կողմից վարկային այդ պայմանագրի վավերացման օրը 10 լրատվական գործակալությունը գրեց։ Մոսկվան Երևանի հետ բանակցությունները վարում Իսկանդեր M տեսակի հրթիռային համալիրներ մատակարարելու շուրջ։ Արծրուն Հովանեսյանն այսպես արձագանքեց ազատության արձին, համապատասխանում է արդյոք իրականությանը տեղեկությունը, որ Հայաստանը Ռուսաստանի հետ բանակցությունները վարում Իսկանդեր M-ի ձեռքբերման շուրջ։ Կոնկրետ ոչ մի բան չեմ կարող ասել, ռուսական կողմի հետ քննարկվում են տարբեր տեսակի հարձակողական սպառազինության ձեռքբերման մասին։ Այդ թվում հեռահար Ռուսաստանյան լրատվամիջոցների փոխանցմամբ Իսկանդեր հրթիռային համալիրները ունեն մի քանի տեսակներ, եւ Իսկանդեր M տեսակը, որի հեռահարությունը հասնում է մինչեւ 500 կիլոմետրի, նախագծված է եղել ռուսաստանյան զինված ուժերի համար։ Ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Մամել Սարգսյանը ուշադրություն հրավիրեց այն հանգամանքին, որ հայ-ռուսական ռազմական պայմանավորվածությունը կայացավ Երևանյան ցույցերի ֆոնին։ Ես կարծում եմ քաղաքական ինչ-որ ժեստ էր, եւ այդ քաղաքական ժեստը կարծես թե բավականին լուրջ ընդունվում էր բոլոր կողմից, խնդիրը այդ գումարը չէր, դա մեծ գումար չի ժամանակակից զենքերը գնելու։ Արբեր ժեստ, որ Ռուսաստանը կարող է Հայաստանին գումարներ տալ նորագույն զենքեր գնելու համար։ Տպավորություն է, որ Ռուսաստանում վախենում են կորցնել Հայաստանը, ասաց Սարգսյանը։